Բարև սիրելիս, սևացի թթու ամունի հողը, որի վրա պարկած գրում եմ, շունչս խեղտում է կարոտը, անզուսպ եմ, բայց լուր մխում եմ, գիտեմ, որ դու էլ ինձ նման հաշվում ես էս օրերը, ժամերն ու րոպեները, մենք այստեղ օրացույց չունենք, մեզ մոտ օրերը հաշվում են ուրիշ ձևով, զոհված տղեքով, այս ամենը վերջանա կգամ, կկռանամ ու թույլ կտամ, որ աշվես ողերես, հավաքես ցակուցերիվ նյարդերս, հացը սեղանին կլնի, դու էլ ձևի համար կռիվ կսարքես, որ գժվեմ ու գրկեմ քեզ, պատինը լորացույց կլնի կախված, գրելիս արյունս տաքացավ, նույնիսկ հողը տաքացավ, լուսինն էլ արևի պես տաքացավ, ձերքիս սև հասն էլ մի տեսակ քաղցրացավ, չտխրես, եթե միայն նամակս էլ հասնի, ուրեմն, վերադարձել եմ.